Արթուր Ալեքսանյան, Վարազդատ Լալայան, Մալխաս Ամոյան, Հոքսեն Միրզոյան, Հռիփսիմե Խուրշուդյան, Վաղինակ Գալստյան, Տիգրան Մարտիրոսյան, Աշոտ Դանիելյան, Կարեն Մնացականյան, Իսրայել Միլիտոսյան։ Համաշխարհային սպորտում հայոց եռագույնն ու երկրի պատիվը բարձր պահած աշխարհի ուժեղագույնների շարքում անհաղթահարելի դարձած անվանի մարզիկներն այցելել են Հատիս։ Մասնակցում են պատմական մեկ այլ իրադարձության՝ Քրիստոսի արձանի շինարարական աշխատանքներին։ Օլիմպիական, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոններին, նրանց մարզիչներին, ՀԱՕԿ պատվիրակությանը, ոչ օլիմպիական մարզաձևերի միության ֆեդերացիաների նախագահներին դիմավորում է Գագիկ Ծառուկյանը։ Մարզաշխարհի ներկայացուցիչները հսկա շին հրապարակում կամավորական աշխատանքով միանում են շինարարներին, մասնիկն են դառնում համազգային ծրագրի ու պատմական կոթողի կերտմանը։ Նպատակը եղել է, որ բարձրանանք Հիսուս Քրիստոսի արձանի շինարարությանը, մասնակցենք մարզաշխարհով, որ մարզաշխարհն մասնակից լինի այդ գործին, այդ սուրբ գործին, ազգային գործին, պատմական գործին։ Միշտ ցանկացած մրցաշարի։ Դա կլինի Եվրոպայի աշխարհի օլիմպիական խաղեր, միշտ նրանք կարողանում են հաղթողի դերում լինել, մեդալներով վերադառնալ, հիմնը հնչեցնել, դրոշը բարձրացնել։ Փառք ու պատիվ իրենց, մեր ազգը կարիք ունի հաղթանակի, որ նրանք դրանք ապահովում են։ Աստված թող պահպան լինի մեր ազգին, մեր ժողովրդին, մեր երկրին։ Չեմ ուզում մնացածների աշխատանքը թերագնահատել, բայց սա շատ խելացի արված բան է։ Կեցե ինքը, կեցե սկսողը եւ կեցե նրանք, ովքեր որ այստեղ աշխատում են, ապրեն, կեցեն իրենք։ Մարզաշխարհն էլ վերաբերմունքն է ուզում ցույց տա եւ ճիշտ է անում։ Եվ այդպես էլ պետք է լինի։ Որովհետեւ մենք մարզահարապարակ կամ մարզադալիճ կամ մարզակավիով դուրս գալու ժամանակ ասում ենք Աստված քեզ պահապան, Աստված քեզ հետ։ Մեր հետ է լինելու։ Մենք արեցինք ու միշտ մեր հետ է լինի։ Շատ լավ նախաձեռնություն է։ Ինչու՞ չէ, թող Հայաստանում էլ մենք ունենանք, որովհետև Հայաստանն է, հայերն են, որ առաջինն են ընդունել քրիստոնեությունը։ Հսկայական աշխատանք, հսկայական ծախս է կատարվելու այստեղ։ Ես զարմանում եմ, ինչքան ներդրումներ է պետք։ Տպավորությունը պարզապես խոսքերով չեմ կարող փոխանցել, որովհետև Ռիոյի օլիմպիական խաղերի ժամանակ բարձրացանք Հիսուսի արձանը տեսանք, իրականում հասկացանք, թե ինչ մեծ կարևորություն ունի, ոչ միայն գիտեք ինչ ասել, որ մենք առաջի քրիստոնյա ենք, այլև գործունեությամբ ապացուցենք, եւ ես վստահ եմ, որ այս մոնումենտալ արձանը միասնության, համերաշխության, Հայաստան ավելի ճանաչելի դարձնելու խորհրդանիշներից մեկն է լինելու։ Այսօր մարզաշխարհը մի մարդու նման սարի պես պատրաստ է մասնակցի այս շինարարությանը։ Շատ մարդիկ երևի չեն պատկերացնում, թե ինչ մասշտաբ է, ինչ աշխատանք է կատարվում այստեղ, բայց սա պատմություն է լինելու հետագայում մեր ժողովրդի համար։ Մարզիկներն այս խորհրդանշական վայրում եւս մեկ անգամ վերահաստատում են, որ կանգնած են մարզաշխարհը հանուն առողջ սերնդի նախաձեռնության կողքին։ Ծրագրի նպատակն է, որ առողջ սերունդը դառնա ազգի եւ պետության զարգացման վերածննդի գրավականը։ Ամբողջ մարզաշխարհը ցանկություն ունեն, որ կարողան աջակցեն երիտասարդությանը, մեր երիտասարդությանը, որոնք պայմաններ հնարավորություն չունեն, որ իրենք էլ պարապեն, պիտանի մարդանան առողջ սերունդ ունենան։ Ամենակարևորը, եթե կա առողջ սերունդ, կա ապագա։ Եթե առողջ սերունդ չկա, ուրեմն ապագա չկա։ Այնպես որ այդ ծրագրի միասնական ենք անում, բոլորը համաձայնել են, արդյոք պատրաստ ես, որ հանդիպես, ասես, զբաղվես, բոլորը ոչ թե միայն ինքը բոլորը։ Ծառուկյան ընտանիքի ուշադրության կենտրոնում են նաև հայրենիքի պաշտպանության ժամանակ վիրավորում ստացած մարզիկների խնդիրները։ Մոտ մեկ ամիս առաջ Դավիթաշենում քիքբոքսինգի մարզադահլիճի բացման ժամանակ ՀԱՕԿ նախագահը առանձնազրույց էր ունեցել Էրիկի հետ, պատրաստակամություն հայտնել աջակցել ցանկացած հարցով։ Եվ Գագիկ Ծառուկյանը խորհրդանշական վայրում կատարում է հերթական կարևոր քայլը՝ վիրավորում ստացած տղաների խնդիրներն առավել արդյունավետ լուծելու համար։
Ես մի հատ առաջարկ ունեմ քեզ։ Աշխատանություն ունեցողների համար Իրան օլիմպիական կոմիտե, ես չգիտեմ, հələ դու համաձայն ես թե չէ, որ քեզ ընդունեմ օլիմպիական կոմիտե Զարուկյանի օգնական, որպես լավ մարզիկ, որ մինչև հիմա էլի դու քիչ չես ընկել, ձգտում ես պարապել, կազմակերպես, աջակցություններ անենք, պարապենել, ինչ կարծիք ես, համաձայն ես թե ոչ։ Վիրավոր որ հիմնական բոլոր տեղը ձեզ համար կանաչ լույս, ինչ պետք է աջակցենք, օգնենք, հնարավորություն տանք, պարապելու, որ մարդիկ չկոտրվեն, իմանան, որ մենք միշտ իրենց կողքին ենք, բոլորն էլ ու այդ շփումը շատ հիացած, շատ տպավորիչ։ Նույնը ես առաջի օրվանից։ Տղերքի հետ, ովքեր մասնակցել են պատերազմին, ովքեր վիրավորում են ստացել, իրանց հետ աշխատանք եմ անելու, որ հասկանանք ինչ խնդիրներ ունեն, ինչ խնդիրներ ունեն ու պարոն Զարուկյանը իրար հետ պետք է քննարկենք ու ընթացքում արդեն հասկանանք, որ այդ հարցի լուծումները տանք։ Հաղթանակ կերտողները վստահեցնում են, որ այս նախաձեռնությունը իրենց չեմպիոնական նվաճումների պես նույնպես Հայաստանը ճանաչելի կդարձնի ամբողջ աշխարհին։ Հպարտ են, որ համազգային այս կարևոր նախաձեռնության մասնիկն են։ Սա միայն հաջողություն կբերի մեզ եւ բոլորիս ամբողջ հայ ազգին, սա միայն պարոն Ծառուկյանին չի, որ կառուցվում է, այլ ամբողջ աշխարհի համար, ամբողջ աշխարհի հայությանը եւ նաեւ ինչու՞ չէ տուրիզմը կզարգանա, տուրիստներ կգան, միայն այստեղ կանգնելը եւ այս տեսարժան վայրերը դիտելը արդեն դա հաճույք է։ Բոլոր նմանատիպ նախաձեռնությունները դառնում են պատմություն եւ սա մենք դառնում ենք պատմության մի մասնիկը եւ մենք մարզաշխարհով որոշեցինք, որ անպայման գանք եւ մեր փոքրիկ լուման ունենանք այս գեղեցիկ նախաձեռնության մեջ։ Մենք ազգովի պետք է հպարտանանք, քանի որ սա այն կոթողն է, որ աշխարհով մենք ներկայանում ենք նաև մեր գործերով, մեր մշակույթով, մեր արվեստով եւ սպորտով։ Աննախադեպ պրոյեկտ է սա, աննկարագրել ուղղակի բառեր չեմ գտնում, նկարագրեմ այս ամենը։ Սա մեկ անգամ եւս հզորություն կտա մեր ազգին, մեր ժողովրդին, մեր սպորտ աշխարհին, որ ել ավելի լավ ներկայացվի ամբողջ աշխարհում։ Իսկապես սա մի շինություն է, որը որ դարի շինություն է համարվելու, կարծում եմ։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։